Երևանի շենքերին փակցված այս գրատախտակների վրա օրեցօր նոր պաստառներ են հայտնվում։ Սպիտակ վահանակները քաղաքը մաքուր պահելու և քարոշչական նյութերի բաշխումը կանոնակարգելու համար են։ Դրանց վրա հատուկ գծանշված է այն հատվածը, որտեղ կարելի է պաստառ տեղադրել։ Նշվածից մեծ չափի պաստառներ տեղադրել չի թույլատրվում։ Ես կարծում եմ, որ այդ խախտումները եղել են ուղակի չիմանալով, թե ինչ չափի գովազներ կարող են փակել։ Չափերից բացի հստակեցված է նաև պաստառների քանակը։ Այն վայրերում, որտեղ տեղադրված է մինչև 3 վահանակ, քաղաքական ուժերը իրավունք ունեն փակցնել 1A3 չափի պաստառ, 3-ից ավելի վահանակների առկայության դեպքում 2A3 չափի պաստառ։ Դրանից ավելի մեծ չափի պաստառներ փակցնելու դեպքում, որպեսզի պահպանենք հավասարության սկզբունքը, մենք ստիպված ենք լինելու նույնիսկ ոստիկանության աջակցությամբ այդ պաստառները պոկելու։ Գրատախտակներ փակցնելու համար համապատասխան թույլատվություն է անհրաժեշտ։ Եթե շենքշինությունը ունի 1 սեփականատեր, անհրաժեշտ է սեփականատիրոջ թույլատվությունը։ Բազմաբնակարան շենքերի դեպքում հավանություն պետք է տա համատիրությունը և բնակիչների 2/3-ը։ Վճարովի տարածքներ հատկացնելու իրավունք համայնքներն այլևս չունեն։ Դրա համար նախատեսված ժամկետն արդեն ավարտվել է։ Սահմանված ժամկետներում չի ներկայացրել այդպիսի տեղը, և դրա կարիքը ընդհանրապես չկար, որովհետև մասնավորը այդ տեղերը արդեն իսկ ներկայացրել էր։ Երևանում նման 825 վահանակ է տեղադրվել 264 վայրում։ Այդ նպատակով ծախսվել է ավելի քան 5 միլիոն դրամ։ Այս ընտրությունների վահանակներից բացի միանման կլինեն նաև ընտրատեղամասերի ցուցանակները։ Իզաբելա Հովանիսյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։